Ձեր ուշադրությունը հրավիրում եմ այն հանգամանքի վրա, որ գյուղատնտեսությունը անկում է ապրում նույնիսկ այն պարագայում, երբ գյուղատնտեսական վերամշակված ապրանքի պահանջարկը արտասահմանում մեծանում է։ Ռուսաստան եւ ԱՊ երկրներ հայկական պատրաստի արտադրանքը գյուղմթերքը գնում են ավելի շատ չափով, քան 3 տարի առաջ, բայց գյուղատնտեսությունը արտադրում է ավելի քիչ չափով ուրեմն ապրանք, քան 3 տարի առաջ։ Սա պետք է հասկանալ ինչից է գալիս, եւ դրա համար անհրաժեշտ է առաջին հերթին ազնիվ ու անկեղծ լուրջ հասարակական քննարկում։ 1. 2. Հարկավոր է շատ թափանցիկ վիճակագրություն եւ տեղեկատվություն այս ասպարեզում։ Այդ թափանցիկությունը հնարավորություն կտա ճիշտ հասկանալու, իսկ ինչու է, որ օրինակ Եվրոպայում սուբսիդավորվում են ոչ շատ ոլորտներ, օրինակ գինեգործությունը, իսկ Հայաստանում գինեգործությունը չի սուբսիդավորվում, որտեղ մենք համաշխարհային բանկին պարտքենք եւ համաշխարհային բանկը կարող է առարկություն ունենալ սուբսիդավորման ճանապարհին։ Այդ ինչպես է լինում, որ մեզանից 8 անգամ բարձր կենսամակարդակ ունեցող երկրներում գինին արժի 2 անգամ ավելի էժան, քան Հայաստանի Հանրապետությունում։ Չէ՞ որ դա սուբսիդիաների պատճառն է, բայց ես դեղատոմս չեմ առաջարկում, որտեղ ես դրա մասնագետը չեմ, ես կոչ եմ անում, որ մասնագետները հավաքվեն ազնիվ ու անկեղծ մի քննարկման եւ իշխանության առաջ դնեն խնդիր, ինչ անեն, որպեսզի այս ոլորտները Հայաստանում նորից բռնեն զարգացման ճանապարհը։ Շնորհակալություն։ Եվ երկրորդը դեպի ԵԱՏՄ-ի արտահանման մեջ նախորդ տարի շատ մեծ դեր խաղաց նաև ավտոմեքենաների այս ներդրումը եւ արտահանման գործոնը։ Այս տարի զրկվեցին այդ գործունից, միթե սա չէր պատճառը այդպես մեծ աճի, որը պարզել, որ այդպես մշտական չի լինելու, հա, մենք զրկվելու ենք դրանից եւ կապվում։ Մինչև մեր պրոֆեսորները կասեն այս սա մասին, ես շատ ցանկացի խոսքը, որը նաև գրված է իրանց հետազոտությունների մեջ, ես դες ասեմ, ներկրման եւ արտահանման մեջ տարբերությունը մեծացավ 19 թվականին ներկրման մեծացման հաշվին։ Այդ ներկրման մեծացումն էլ ավտոմեքենաների ներկրումից առաջացավ։ Եթե ամեն տարի միջին հաշվով Հայաստանը մտնում 60-61,000 մեքենա, դա 2019 թվականին Հայաստան մտավ 189,000 մեքենա, 3 անգամ ավելի շատ։ Եվ այդտեղից այդ դիսբալանսը առաջացավ եւ մեր դեֆիցիտը մեծացավ մեր ԱՏՏ առաջնական հաշվեքշրում։ Բայց այդտեղ վախենալու բան չկա, որովհետեւ դա վերջի տարիներ, 21 թվականից սկսած այլևս այդպիսի բան չի լինելու։ Մենք ապրում ենք այս մեր օրերից 20 թվականի հունվարի 1-ից այն նույն օրենքներով, ինչ որ ապրում են ԵԱՏՄ անդամ երկրները, եւ նման դիսբալանս մեր ներկրման եւ արտահանման մեջ չի գոյանալու։ Սա 1, 2-րդը, այո, իսկապես մեր գյուղատնտեսության զարգացման որոշ ճյուղերի հաշվին մենք կարողանում ենք անընդհատ տարեստարի ԵԱՏՄ շուկաներ մեր պատրաստի վերամշակվող արտադրանքի արդյունաբերության արտադրանքը բարեհաջող վաճառել, գնալով ավելի շատ։ Ուրեմն 2017, 2018 եւ 2019 թվականին անընդհատ ավելացել է այս ուղղությամբ, եվրասիական ուղղությամբ պատրաստի արտադրանքի արտահանումը, կոնյակ, գինի, պահածոներ, ուրեմն գյուղատնտեսական վերամշակման մթերքներ, հետո նաև ուրիշ խմբերի ուրեմն արտադրանք։ Անվերջ չէ արդյոք այս մեծացման հնարավորությունը, թե ոչ։ Ոչ, իհարկե անվերջ չի, բայց մենք շատ հեռու ենք կատարյալ լինելուց, որովհետև հիմա օրինակ մեր պարտներները, որոնք հավանում են մեր գյուղատնտեսական վերամշակող արտադրանք, գալի ասում են, այսքան պարտիաներով կարող եք ներկրել, իսկ Հայաստանը այդ պարտիաները չունի, որտեղ փոքր երկիր է եւ արտադրության նման հնարավորություններ չունի բավարարելու համար այդ մեծ, բայց դրա համար այն, ինչ որ մենք կարող ենք անել, պետք է անենք անպայման։ Այն ոլորտները, որ մենք կարող ենք զարգացնել, մենք դա առանց ապաղելու զարգացնենք, քանի դրա պահանջարկը կա, քանի շուկաներ։ Եվ մի բան էլ ասեմ,
շատ կարևոր է դառել Չինաստանի շուկան, որտեղ սրընթաց աճել է 2019 թվականին Չինաստանի ուղղությամբ մեր արտահանումը։ Սա շատ լուրջ ներդրում է ունեցել մեր արտահանման ընդհանուր կառուցվածքի մեջ եւ գալիս է մեզ հուշելու, որ մենք դի լուրջ մտածենք այն լոգիստիկ միջանցքային ճանապարհների, բաների, տրանսպորտի, բեռնափոխադրման միջոցների հնարավորությունների հարցերը լուծել, որ չինական շուկաներով մեր նկատմամբ առաջացած հետաքրքրությունը սկսի որոշակի շոշափելի նաեւ հնարավորություն ստանալ։ Հիմա պարոն Հավաճյանը, իհարկե գյուղատնտեսության զարգացման համար մենք պետք է համակարգված կոմպոնենտային վերլուծություն անենք։ Որոշակի քայլեր անշուշտ կառավարությունը անում է, բայց մենք պետք է տեսնենք, թե ինչի գյուղատնտեսություն այս կամ այն կոմպոնենտով ունի խնդիրներ։ Մեկը ես ասեցի, էներգակիրների առումով բարձրեն գները, հատկապես լեռնային շրջաններում։ Գետ երկրորդ, մենք դեռևս ցածր գնաճի պայմաններում ունենք բարձր տոկոսադրույքներ, այսինքն դեռևս վարվում է թանկ փողերի քաղաքականություն։ Ցածր գնաճը լավ է, բայց դրա համար մենք վճարում ենք։ Այս երկրորդ խնդիրը կա։ Երրորդ խնդիրը պատրաստի արտադրանքի գյուղատնտեսության, հա, այսպես ասած, հասնել ասպարողին, այստեղ ունենք լուրջ խնդիրներ, այս խնդիրները մենք պետք է լուծենք։ Իհարկե լավ է, որ սուբսիդավորվում են, խնդիրը այստեղ չկա, ապահովագրության խնդիրներն են լուծում, բայց կոմպոնենտային վերլուծությունը այստեղ խիստ անհրաժեշտ է։ Իսկ ինչ վերաբերում է արտահանման աճին, իմջալից, եթե համախառն ներքին արդյունքի ցուցանիշը ունի որոշակի սուբյեկտիվություն, ապա արտահանման ցուցանիշը հստակ ցուցանիշ է, նա գրանցում է ոչ միայն մեր վիճակագրությունում, այլ նաև այն երկրում, որտեղ ապրանքը գնում է։ Եվ պետք է ասել, որ իհարկե արտահանման տեսանկյունից խնդիրները լուծվել են եւ լուծվում են, այդ իսկ պատճառով մենք ունենք այստեղ պլուսեր։ Եթե թույլ կտաք, ես դրան կանրադառնամ հիմա։ Այո, դասեք, նախ ուզում եմ անդրադառնալ այն հարցին, որ ներմուծումը ավելացել է կամ դիսբալանսը առևտրային։ Ավելի կոնկրետ լինելու համար ասեմ, 51% է կազմել մեր ներմուծման աճը, որը աննախադեպ է, եւ սրա մեջ անշուշտ հենց այդ ավտոմեքենաների խնդիրն է, բայց նաեւ ներմուծման կառուցվածքում, եթե ուշադիր նայենք, ապա մենք ներմուծում ենք գյուղ մթերքներ, որոնք այլապես կարող ենք արտադրել։ Այսինքն ներմուծման փոխարինման քաղաքականությունը տարիք ունի լուրջ ուշադրության, ունենք ընդհանրապես երկու ուղղվածություն՝ ներմուծման փոխարինման քաղաքականություն եւ արտահանման խթանման քաղաքականություն։ Գործիքակազմը այստեղ տարբեր է, քանի որ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ երկիր եւ չափից շատ սուբսիդավորում չի կարողանալ։ Առևտրի համաշխարհային կազմակերպությունը վերջին տարիներին զգալիորեն խստացրել է կարգը եւ միջնորդված ձեւով են զարգացած երկրները փորձում այդ անել։ Տեսեք, գինեգործությունը նշվեց որպես ոլորտ, եւ գինեգործությունը վերջին գոնե 3-4 տարիներին երկնիշ թվով ընդհուպ մինչեւ 70-80% աճ է արձանագրում։ Այդ են պարագայում, որ նույնիսկ մենք ունեցել ենք անկում, այսինքն մենք գյուղատնտեսության ոլորտում, եթե վերցնենք համախառը ներքին արդյունքի մեջ այս սեգմենտը, դրա մեջ էլ ենթավոլորտներ կան։ Ուրեմն ենթավոլորտների մեջ ես արդեն նշեցի, ուզում եմ կրկնել, հողագործություն, այգեգործություն եւ մնացած ենթավոլորտներ, եթե վերցնում ենք, առավել շահավետ ոլորտները, ինչպիսին օրինակ կարող են ներ գինեգործությունը, կոնյակագործությունը եւ այլն, դրանք կարող են ավելի արագ զարգանալ եւ այդպես էլ կա։ Միշտեր անասնապահության մեջ մենք ունենք լուրջ հետընթաց, եւ սա պայմանավորված է, եթե կուզեք, մի փոքր կարող եմ այստեղ մանրամասնել, սա նաեւ պայմանավորված է նրանով, որ կերը թանկանում է տարեստարի, եւ ձեռնտու չէ գյուղացուն այդ կերը այդ գնով առնել եւ դրանով անասուն պահել։ Մորթը շատացել է, եւ սպանդանոցներն էլ եղած չեն կարողանում բավարարել, այսինքն սա ամբողջ մի շղթա է տրամաբանական, մեկը մյուսի հետ կապված։ Միանշանակ ես կողմնակից եմ, որպեսի ոչ միայն ոլորտի փորձագետներ, ոչ միայն չինովնիկներ, այսինքն պետության տարբեր ոլորտների ներկայացուցիչներ, այլ նաև հենց գյուղացիները, գործարարները, որոնք անմիջականորեն զբաղվում են դրանով, նրանք մասնակցեն այս քննարկումներին, իրենց հոգսը հաղորդեն պետությանը, նաև լուծումներն ունեն իրենք, պետք է ականջալուր լինել, որպեսի մենք փորձենք համամասնորեն զարգացնել։ Սննդի արդյունաբերությունը ընդհանրապես պարենային անվտանգության խնդիրը, որքան էլ որ դա ծախսատար է, բոլոր երկրները, նրանք, որոնք
առաջին հայացքից անմրցունակ ապրանք են արտադրում, այսինքն որտեղ աշխատավարձն է բարձր, կերն է թանկ եւ այլ եւ այլ, ամեն դեպքում ամեն գնով նպաստում են գյուղատնտեսության զարգացմանը եւ տարօրինակ կարող է ձեզ թվալ, որ օրինակ առաջին հայացքից Չինաստանում շատ ավելի էժան է ծորենի մշակությունը, քան օրինակ Միացյալ Նահանգներում կամ Կանադայում, բայց առևտրի համաշխարհային կազմակերպության անդամակցության հետո Չինաստանը ներկրում է շատ ավելի մեծ քանակությամբ ծորեն Միացյալ Նահանգներից, քան առաջ ինքը կարող է նույնիսկ արտահանել։ Այսինքն սա նշանակում է, որ պետությունը պատշաճ ուշադրություն է դարձնում ոչ միայն սուբսիդավորմամբ, այլ նաև կազմակերպմամբ, թույլ տվեք ասել։ Այսինքն կարելի է շատ բաներ կազմակերպել այնպես, եւ ես ձեզ հորդորում եմ օգտագործել Արցախի Հանրապետության օրինակը։ Հեռու չգնանք, Արցախի Հանրապետությունը բավական փայլուն դասեր կարող է տալ, թե ինչպես կարելի է կազմակերպել գյուղատնտեսությունը, որտեղ նույնիսկ երկրորդ բերքը կարող են ստանալ հացահատկից մեկ տարվա ընթացքում, ավելի բարձր որակի, քան մենք ներմուծում ենք լավագույն երկրներից, եւ ունենալ երկնիշ թվով տնտեսական աճ։ Ես շատ ուշադիր զբաղվում եմ Արցախի Հանրապետության տնտեսությամբ, հատկապես վերջին տասնամյակում, եւ տեսնում եմ, որ սարսափելի պայման, այսինքն եթե մենք ասենք չավարտված պատերազմի պայմաններում, Արցախ ուղղակի պատերազմի մեջ է այսօր։ Ինչպես է այս հրաշքը տեղի ունենում, կարծում եմ, որ արժե չզլանալ եւ ուսումնասիրել այս մանրամասները։ Եվ այս դեպքում ես կարծում եմ, նաեւ համաշխարհային փորձը հաշվի առնելով, նաեւ այն պահանջարկը, որ մենք ունենք, գիտեք, մենք մի բարեբախտություն ունենք, որ հայաստանյան արտադրանքը գյուղմթերքների անսպառ պահանջարկ ունեն տարածաշրջանում, իսկ մեզ համար, տնտեսներիս համար պահանջարկը որոշիչ նշանակություն ունի, գոնե մենք դա ունենք, եւ պետք է օգնենք գյուղացուն իրազեկված լինի։